Բարև բարեկամներ, ամռան այս տարի շրջանում օձերի խայթոցն առավել անհանգստացնող է։ Մեզանից շատերը չգիտեն, ինչպես վարվեն խայթոցի դեպքում և զանազանեն թունավոր ու անվնաս օձին։ ԼՂ-ի տարածքում առկա են թե թունավոր և թե անվնաս օձեր, այս մասին հավաստիացնում են բնապահպանները։ Մեր հանրապետության տարածքում հանդիպում են 2 տասնյակ մոտ օձեր, որոնցից թունավոր են 4-ը՝ լեռնաթափաստանային Նիժը, Կատվաոձը, Կովկասյան, Գյուրզան և Հայկական Իժը, դրանցից առավել վտանգավոր են Գյուրզան և Հայկական Իժը։ Հիմնականում օձերը տարածված են Քարքարոտ նախալեռնային գոտիներում, լեռնաքսերոֆիտային անտառներում, Նոսր բուսականությամբ անտառներում, հանդիպում են մարդկանց շինություններում, խաղողի պտղատու այգիներում, որպես թաքստոց կարող են օգտագործել կրծողների բները, հողերի ճեղքերը, քարերի կույտերը, դրանց տակ գտնվող դատարկությունները եւ այլն։ Ընդհանրապես օձերը եւ այդ թունավոր օձերի քանակը նվազում է։ Կապված է մարդկանց գործնեության հետ, այսինքն հողերի մշակում, հրդեհների բռնկում, այդ ագի վնասա տալիս դաշտերին, թե բուսական աշխարհն է թվում, կենդանական աշխարհի, քիմիական նյութերի օգտագործում։ Բայց մենք պետք է չմոռանանք, որ թունավոր օձերը և տալիս են ագին օգտ են տալիս, այսինքն ոչնչացնում են վնասատար միջատներ, գործողներ և դրանպես օձի թույնից մենք գիտենք, որ պատրաստում են հայտնի քսուկ, վիպրատոքս։ Որոշ օձերի տեսակներ մտցված են ԼՂ-ի կարմիրների ցանկի մեջ։ Հիմնականում ամառային շրջանում պետք է քիչ զգույշ մնալ երեխաների բնակչությանը, դաշտային աշխատանքներ կատարելիս, դեղաբույսերը պտուղներ հավաքելիս, գտնելով բնության ինչ-որ տարածքները, մենք պետք է և չմոռանանք, որ օձը առաջին չի հարձակում։ Մարդիկ հանդիպելով օձի խուճապի են մատնվում, սարսափում են, փորձում են սպանել, անհանգստացնել, չկա այդպիսի բան աշխարհում, որ օձը առաջինը հարձակվի։ Եթե օձը խայթում է, ապա դա միայն պաշտպանվելու նպատակով, դրա համար միայն պետք է զգույշ լինել և չանհանգստացնել, չհետապնդել օձին, և նրանք իրենց ճանապարհը կգնան։ Օձերը բնության մեջ կարևոր նշանակություն ունեն, հատկապես գյուղատնտեսության համար։ Մենք սպանելով մեկ օձի թույլ ենք տալիս, որ մի քանի 100 մկներ ավելանան, իսկ դա գյուղատնտեսությանը շատ մեծ վնաս է հասցնում։ Բացի դրանից օձերը սննդային օղակ են հանդիսանում, նրանք օգնում են, որպեսզի կենսաբանական հավասարակշռությունը պահպանի։ Դրա համար մենք իրավունք չունենք ուղղակի սպանել, լինելով բնության մի մասնիկը չենք կարող սպանել մեկ այլ կենդանու, հակառակը պետք է օգնենք, որ նրանք էլ մեզ օգնեն կենսաբանական հավասարակշռություն ստեղծելու։ Օձերը կարևոր նշանակություն ունեն նաև բժշկության մեջ, այդպես պատճառով պետք է միայն պահպանենք օձերին։ Մարդիկ, երբ օձը հանդիպում են, նրանց համար բոլոր օձերը գյուրզա են և անմիջապես փորձում են սպանել, և կապ չունի օձը թունավոր է, ոչ թունավոր, տեղեկացված են, տեղեկացված չեն, կարող են տարբերել թունավորը և ոչ, չպետք է օձերի միանշանակ սպանել։ Ուղղակի զգույշ լինենք, չտրորենք օձին։ Օձ հանց կենդանի է, եթե դու իրան մաննավ նիչկաս, մաննավ, ինչ կծլա ինչ, ինչ են շուկից բանից ինչ փախչումա, ճոլա կնում, ինչ է հերովա մնավ, հատեքը կծե, որ չտեսնաս կոխիս հաքին, յա հինգի դյամպեն, այս ժամանակ պաշտպանում, այնք թխում, լոգնել արա, հաքին կոխումս էլի խփում ա, պաշտպանում ա, չէ իրան պաշտպանություն էլ տայա, տեղը խելի պենչկա։ Մեր զրուցակիցը օձի խայթոցից այսպես ասած թրծված մարդ է, քանզի օձը 3 անգամ նրան արդեն խայթել է։ Նա վախ չունի և օձի խայթոցի դեմ իր պայքարի ձևն ունի։ Օրերից մի օր էլ տենց տոպա կապարա ինչ էլի,
ցակի քոլի մանգա փոշփոշոց։ Քաղելի ժամանակ դրան տակ են շատ անիմ, լի տահան, շոքա չէ։ Այդ շուկից մտնում են քոլերի մեջ։ Իրենք որ նկատում են, փախչում են։ Հետո նկատեցի, կաղնեցրի, բռնեցի։ Սկսել եմ մեշուկը, տոն գալու ժամանակ, պոստերում էլ բերում եմ։ Բերել եմ Մարտունի ենք ապրում, հեն բանումը, շկոլումը, դպրոցումը։ Вот тогда колесец его бана, или вот зембарный, или тасмами суть, рамец, хайсен, хасцы, гохцар. Мек санихин кататен сад зенедрово. Ты кат суть, стара вот ар. Это ксец его сараза, или ничего, если я не ян, то я катеснен. Это сад чего же, иленк шатен чарчара мозги, где цунумен. Здесь вы верцунем, Ոնց մի հատ հետից հրող կար, ընկեցի, ընկեցի ու այս պիտնես հպեց ենց, կասին բա այդ էլ գյրզա օղցար, դե ամանատունավորը այդ համին գյրզանա, ճիշտա, ասմ են կոբրանա, իր եմ մացում թունավոր, բայց չէ գյրզան ավելի թունավորը, որպես գյրզա ասմ են թունավորը, բայց կոբրան ինքի չուստրեյա, էլի թունավորը. Гюрзан, а вели тунавора, чем кобран. И кобран чувствуя просто. Да, гюрзан лантун мана, говорим, а си цар барцанана чикарок. Мяце данакар, а вели мец, конопышни яр. Вот это эсэнс хазяци, или хазяму дума, шрама. Низяци сэнс матас. Արդյոք ճիշտ օգնություն է ցուցաբերել մարդն այս ինքն իրեն, քանզի հենց առաջին բուժօգնությունից է կախված տուժածի հետագան, լսենք բժշկին։ Укус змеи опасный в плане токсичности. После укуса яд начинает всасываться, и в зависимости от того, какой это яд, и зависит тяжесть и широта поражения. Сами по себе яды бывают четырех видов. Первая группа ядов – это нейротоксические яды, которые, ну, они характерны для аспидовых, для кобр. Они вызывают, уже из названия видно, что восходящий паралич дыхательной мускулатуры, вызывают сердечные аритмии, нарушение ритма сердца, сердечной недостаточности, и в итоге пострадавший погибает от острой дыхательной и сердечно-сосудистой недостаточности. Есть большая группа ядов гемолитического характера, есть группа ядов местного отечно-некротического характера, и есть смешанные. Ну, к смешанным относятся это австралийские аспиды, гремучие змеи и так далее. В Карабахе наиболее распространена гадюка обыкновенная и гюрза. Вот их яд обладает двумя действиями – гемолитическим действием и местным отечно-некротическим действием. Отличительной особенностью нейротоксических ядов и остальных является то, что если нейротоксический яд, то на месте укуса практически никаких изменений не наблюдается, или они незначительны. А в случае, если вас укусила гюрза или гадюка обыкновенная, то сразу же на месте укуса, прежде всего, вы заметите ранки и следы от укуса, от зубов змеи. На месте укуса далее развивается петехиальная геморрагическая сыпь. Постепенно вместо укуса мягкие ткани вокруг укуса, они начинают развиваться отек, который, кстати, может распространяться весьма быстро не только на пораженную конечность, но и на другие части тела. И если на этом этапе не производится квалифицированная медицинская помощь, то уже начинает проявляться явление шока. Ну, они многочисленны. Прежде всего, может быть, нарушаться сознание. Значит, тошнота, рвота, головокружение, понижение артериального давления, слабый, малый, учащенный пульс. Если на этом этапе не предпринять кардинальных мер, то уже развивается критическая картина развернутого шока, при котором развивается гиповолемия, гипопротеинемия, гипоальбуминемия, в результате чего может развиться гангрена, некроз тканей и выраженная интоксикация. В этом случае смерть пострадавшего наступает от выраженной интоксикации. Я говорю, танкам нарзулиен, хирург тенему, постумнеен. Кана цели жаманак, гунумея топовар кагает, бенен. Асмеен, после бенен, минелцы, баноцы, гатарео, гунум. Ենտե որտե չեն գնում, լի վախենում են, ես էր համ շարում էինք, համ հավակվում էինք էտ մինեքը բաներլի։ Արխային ման եմ գալիս, հետո տասավեր ինձանից էլի ուզմա կաշվ էր մի հատ, բաց ավելի հասիք, սսհենց, ես մհակիս մին տեղել ավելի, մեկ
тасса, тасса не хотели. Да я корчили в нем, басаста гали. После выразма пахни, хачин кохом, инкюзе кулеха кохачаном, ин цака. Делох мог он и цака, я чан дайте. Ты что ваза. Как на ценном инкеревне, ворин кинзет манар гали. Кончайте, кончайте. Григорий, Григорий. Григорий, кажется, лопаткан бы. Ничего, кажется, надо зороколеха пхналом. Возьмем мотный пизби дыхнем. Камаз, камаз, кашелев, кашелев. Если я на нас не кич, а велем барнель. Голхицели, кашем барнель. А там и кохма эстер. Матус, слышите. Кашем по игнель точно майли. Гриша. Кашем мара, то серьгим челяв. Арюник цит. Василием башчим твой. Ну, кацалай лич баш твой. Да ерку атам он, шесть ян. Тон тагап цикл хову кцаца, заманак сэз бацма. Цаки цу твой царюне, касим дептер пытатин. Дэн, джубу мысэль миш пагат ханем. Военный форман кеца, сапог не якет. В нера сархим, як прыли заманак церксали гордум. Ամենակարևորի մասին, ինչ է թույլատրելի և ինչ չէ կատեգորիկ անթույլատրելի օձի հայթոցի ժամանակ։ Нельзя ни в коем случае прижигать место укуса. Второе. Нельзя делать никаких размеров, разрезов любого характера, никаких. Третье. Нельзя обкалывать место укуса различными медицинскими препаратами. Субтитры сделал DimaTorzok. Если капать на земле, возьмем таптарактины. Как будто давление из чапы, вот это инц. Шпагат там и не капал церквы, Иркутаган. Выше пицайна вышли. Басничерда кинули замкашима Ереви. Вот мы так церквы старакенли, инки-инки. Ни в коем случае нельзя делать всякие жгуты, всякие повязки стягивающие. Ни в коем случае этого делать нельзя. Если раньше это делать, сейчас это запрещается. Отсасывание из места укуса яда в течение 10-15 минут, потому что, прежде всего, это может быть опасно для того, кто это производит. И, во-вторых, в принципе, доказано, что это является малоэффективным для самого больного. Так что же нужно делать? Прежде всего, хучапечи матнвель. То есть фактор паники нужно исключить. Больному нужно придать лежачее положение, обеспечить покой. Второе. По возможности обязательно производить иммобилизацию пораженной конечности. Иммобилизация, то есть обеспечить аншажуцюн, неподвижность. Если у вас есть какая-то шина, лангета, ну, любой подручный материал, чем возможно, нужно будет обездвижить эту конечность. Четвертое. По возможности, вот что можно сделать на первом этапе, обложить холодом или какой-то холодной повязкой место укуса. И пятое. В экстренном порядке нужно транспортировать пострадавшего в ближайшее медицинское учреждение. Это может быть либо амбулатория, либо уже стационар. Но учитывая географию Карабаха, хочу отметить, что в принципе с любой точки за течение короткого времени больного можно будет доставить в стационар. Уже непосредственно в медицинском учреждении, либо при транспортировке, если ее осуществляет медицинский работник, уже будет производиться квалифицированная медицинская помощь. Что она себя включает? Прежде всего, по показаниям, это принимает производят специфическую дезинтоксикацию, а также неспецифическую. Специфическая дезинтоксикация предполагает введение специальных противоизменных сывороток. Ну, сыворотки бывают как моновалентные, то есть содержащие противоядие от укуса какого-либо определенного вида змеи, так и поливалентные. Но в последние годы у нас в Карабахе мы, в принципе, используем поливалентную, потому что недостоверно, что точно смогут сказать, какая змея, зачастую они ее не видят или не могут точно уточнить, какой вид. Поэтому в этих случаях в медучреждениях обязательно вводится поливалентная сыворотка, чтобы предотвратить возможное осложнение, интоксикацию, будучи не зная, какой вид яд здесь действует. Но следующий важный вопрос, вот очень часто пациенты задают, так от чего же зависит тяжесть состояния больного, потому что у разных больных это протекает по-разному. Ну, есть три основных фактора. Первый фактор – это, прежде всего, зависит от вида змеи, то есть какая змея укусила, от ее размеров. Немаловажным является то, в какое время года это произошло, потому что в конце весны, это в мае, в начале лета, у змей так называемый брачный период. И в этом периоде они наиболее агрессивны, и их яд обладает наибольшей токсичностью. И, как ни странно, это еще зависит от того, что ела змея и когда она ела. Если она, в принципе, недавно удачно поохотилась, то яда будет меньше, и интоксикационные свойства этого яда будут значительно меньше.
Ну и третий немаловажный фактор, к сожалению, мы буквально недавно тоже несколько случаев было с этим столкнулись, неправильное оказание первой медицинской помощи. Поэтому вот желательно обязательно больного доставить в предельно маленькие сроки в стационар. Есть еще другая возможность, если даже это невозможно, можно по телефону связаться с любым специалистом, с любого медицинского учреждения. Ну, и с нами тоже, конечно, это можно делать. И уже по телефону мы уже будем давать необходимую координацию, что нужно делать. Да, кроме того, таким больным что еще можно? Давать обильное питье. Прямо вот с места, на месте события давать им обильное питье. Обездвижить эту конечность и транспортировать. Кстати, сейчас в районных фельдшерских пунктах, акушерских пунктах, вообще в районных медобъединениях везде, насколько я знаю, есть сыворотка. Поэтому ее вводят как внутривенно, мы это делаем внутривенно, но ее можно вводить также внутримышечно. Поэтому на местах буквально в течение максимум часа-полтора часа уже можно будет ввести эту сыворотку. Зачастую, когда больные сразу обращаются в наш стационар, бывает очень много случаев, когда мы даже воздерживаемся от введения сыворотки, потому что клиника не настолько отягощенная бывает, и иногда мы производим только лишь неспецифическую дезинтоксикацию, то есть ну, это капельницы, инфузионная терапия, коллоиды, кристаллоиды, препараты крови. Прежде всего, надо быть внимательным и смотреть себе под ноги. Второе. Хочу отметить, что змеи не являются нашими врагами. Змеи сами по себе миролюбивые. Агрессия у них проявляется только во время брачного периода. Укус происходит только тогда, когда вы наступаете на змею, пытаетесь ее поймать, пытаетесь ее убить, когда случайно оказываетесь на пути у змеи. То есть главный принцип – змея не должна чувствовать агрессии. Змея не должна почувствовать, что вы представляете для нее опасность. Ну, третье. Во время пребывания на природе, в огороде, на даче, при произведении сельскохозяйственных работ по возможности, ну, тоже нужно быть внимательным, смотреть под ноги, смотреть за окружающей средой. Желательно носить одежду плотной консистенции, желательно иметь толстую обувь. Ну, конечно, было бы идеально, если были бы резиновые сапоги. Ну и будучи на природе вместе с детьми, нужно быть очень внимательным, ни в коем случае их от себя не отпускать, потому что дети не могут соразмерить опасность. Երբ օդի խայթուցից դուժում է երեխան, այս դեպքում արդեն առանձնահատկություններ կան, որ անպայմանորեն պիտի հաշվի առնեն, պարզաբանում է մանկաբույժը։ Պետք չէ կապել, կտրել կամ ինչ-որ ավելորդ միջամտություններ կատարել, այլ պետք է երեխային կծած տեղը անշարժացնել, դնել սառը, տալ առաթեղուկներ և արագ հասցնել մոտակա բուժ հաստատությունը, որտեղ որ պետք է անմիջապես հակաթույնը, օձի հակաթույնը ներարկել։ Իսկ ընդհանուր առմամբ երեխաների մոտ ավելի ծանր են ընթանում, քանի որ երեխաների մոտ արյան շրջանառության ավելի ինտենսիվ, մասսան ավելի փոքր, ինտոքսիկացիան ավելի ծանր են ընթանում երեխաները, և օձի կծած դեպքերը դժբախտաբար շատ ավելի ծանր են ընթանում, և մահվան ելքի դեպքերն էլ ավելի համեմատաբար ավելի շատ են։ Ну, երեխաների մոտ կան մշակված պրոտոկոլներ, բուժման տակտիկան, ինտենսիվ թերապիա, ինտենսիվ բուժումը ինչպես է կատարվում, և խորհուրդս նաև, որ Աստված մի արասց է, լինելու դեպքում հետևել այս նշածս խորհուրդներին և երեխաներին արագ հասցնել բուժ հաստատություն։ Մեր մոտ ևս շարունակվում է նախահոսպիտալային վիճակում, նախ երեխայի կծած մասը ֆիքսվում է, անշարժացվում է, եթե մինչև մեր հիվանդանոց, շրջանային հիվանդանոցներում կատարվել է հակաթույնի ներարկում, այնտեղ կան ժամերի տարբերություն, կատարում ենք այդ բուժումը, շարունակում ենք հակաթույնի սրսկումը և կատարում ենք ընդհանուր դեզինտաքսիկացիոն բուժում, ստանում են հեղուկներ, ինֆուզիոն թերապիա և համապատասխան օժանդակ բուժում։ Շատ մեծ դեր է խաղում, եթե երեխան ինչքան արագ է հասցվում բուժ հաստատություն, որովհետև ինչքան հակաթույնը շուտ ենք ներարկում, այնքան բլոկադան, թույնի բլոկադան արագ է կատարում և իր արարիչ, ավերիչ ազդեցությունը ավելի քիչ է լինում։ Այս տարի ունեցել ենք միայն մեկ դեպք, որն էլ մեր մոտ, մեր հիվանդանոցում բուժումը ստացել է լրիվ ծավալով և ապաքինվելով դուրս է գրվել, իսկ վերջին 2-3 տարիների տվյալները
եղել են դեպքեր, որոնք ցավոք սրտի ավարտել են մահացու ելքով։ Ճիշտ է, մեր մոտ կատարվել է բոլոր բուժումները, տեղափոխել ենք Երևան համապատասխան տոքսիկոլոգիական կենտրոն, բուժումը շարունակվել է այդտեղ, բայց մահվան դեպքով ելքեր ևս եղել են։ Եթե ժամանակին և ճիշտ բուժումը կազմակերպվում է, ապա ապակինումը լինում է լրիվությամբ։ Կան մոտակա բարդություններ, հետևում ենք այդ մոտակա բարդություններն էլ բժվում են և հիվանդը արդեն լրիվ առողջ վիճակում դուրս է գալու։ Интоксикация зависит не только от самой змеи, но и от того, кого она укусила. Естественно, если это зависит от массы тела, у детей она понижена. Также зависит от того, у стариков она тоже понижена. Также зависит от того, вот у пострадавшего есть ли какие-либо заболевания. То есть у детей, у стариков, у людей, которые имеют хронические заболевания, интоксикация, развитие этого заболевания будет намного тяжелее. Но опыт последних лет показывает, что если своевременно больной доставляет в стационар, как правило, более 90% наших пациентов выживают. А если, вот, опять же, повторюсь, вовремя доставим стационар, более того, они уже не остаются инвалидами. Մեր ծրագրերում ինչ թեմա էլ, որ արտարծում ենք, բժշկության խորհուրդը մեկն է. Ինքնավստահ, ինքնաբուժում չանել. Այս ամենը հաշվի առնենք նաև օձի խայթոցի ժամանակ և հիշենք. Խուճապն այս դեպքում ապակինմանը խանգարող հանգամանք է. Ստեսություն և զգուշավորություն ձեզ։